Եթե նայենք լուրջ քննարկումներ եւ այլն, Հայաստանը ըստ էության բացակայում է, որովհետեւ շատ շատերի համար վերլուծաբաններ, մեր իշխանական լրագրողներ եւ այլն, իրենց ընկալման մեջ Հայաստանի հարցը լուծված է։ Հետևաբար նաեւ այնտեղ որպես այդպեսին չեն ընկալում, որ այդտեղ ինչ որ հարցեր կան լուծելու։ Ավելի կարեւորը թե երբ այդ ամեն ինչ տեղի կունենա, օրինակ անդադար քննարկում են երբ կբացվի այսպես կոչված միջանցքը եւ այլն, այսինքն իրենք դա համարում են եղած հարց, մենակ ժամկետների տեխնիկական քննարկում։ Այն մարդիկ, ովքեր հետևում են Հայաստանին, քննարկում են այս կամ այն իմաստով Հարավային Կովկասի անցուդարձը, իրենք վաղուց դա ցենց ժողովրդական բանի տեսքով, գաղափարների տեսքով, ժողովրդական բնութագրումների տեսքով արդեն ձևակերպել են իրենց, հա, այդ ընկալումը։ Այդ ընկալումը հետևյալն է, բառացի եթե թարգմանեմ, ասում են բանի, ոնց որ եթե թուրքերենից թարգմանեմ, ասում են Էրմենիստանի մեր նահանգապետը, այսինքն ոնց որ թուրքացած Հայաստանի մեր նահանգապետը, նկատի ունենալով Հայաստանի դե ֆակտո իշխանություններին, սա ամենատարածված բաներից մեկն է։